Լսեք, եթե Հայաստանի Հանրապետությունում կան տասնամյակներով քաղաքականությամբ զբաղվող, բայց այսպես կոչված միամիտներ, ովքեր փորձում են Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան սիամական զույգին առանձնացնել եւ առանձին դիտարկել, ես այդ կարծիքին չեմ եւ շարունակում եմ պնդել, որ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան զույգը սիամական զույգ է եւ որևէ պարագայում նրանք միմյանց դեմ չեն գործում։ Եվ սա խաղ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մոլորեցնելու համար։ Ընդամենը։ Սա մենք տեսել ենք Գյումրիում, սա մենք կտեսնենք, եթե հաջողության հասնեն համապետական մասշտաբում, եւ այնպես չի, որ Սերժ Սարգսյանը տարբերվում է Ռոբերտ Քոչարյանից։ Հիմա քաղաքական դաշտում փափուկ ընդդիմության կամ արևմտամետ այսպես կոչված ընդդիմության շրջանակներում կան մարդիկ, ովքեր փորձում են Սերժ Սարգսյանին լողակաջերով լողացնել։